Հերթական անգամ անդրադառնանք երկրում տեղի ունեցած բարեփոխումներին և գույքագրենք արդյունքները։ Հասկանանք, արդյոք հայ ժողովրդին պետք էր այս իշխանապոխությունը։ 2 տարի առաջ հայ ժողովուրդն իրականացրեց իշխանապոխություն, իսկ ժողովրդին օգնեց Նիկոլ Փաշինյանը։ Սա ժողովրդի հեղափոխությունն էր, այլ ոչ թե Փաշինյանի, և ժողովուրդն այնքան էր հոգնել բռնապետությունում ստրուկի կարգավիճակով ապրելուց, որ սիրտը հեղափոխություն ուզեց, իսկ Նիկոլը պարզապես օգնեց ժողովրդին։ Ժողովրդին առաջնորդ էր պետք, և այսօր մենք պարտավոր ենք օգնել ու սատար կանգնել մեր վարչապետին, քանի որ Հայաստանը միայն նրանը չէ, Հայաստանը բոլորին սե հավասար։ 2 տարիների ընթացքում հանրապետությունում ասֆալտապատվել է 400 կիլոմետրից ավել ճանապարհ։ Այսքան ճանապարհ նախկինները չէին ասֆալտապատել 30 տարվա ընթացքում։ Համայնքներում լուծվել են լուսավորության ու աղբահանության խնդիրները։ Երևանում բազմաբնակարան շենքերում տեղադրվել են 500 վերելակներ, բազմաթիվ շքամուտքեր են վերանորոգվել, խաղահրապարակներ են կառուցվել։ Կարգավորվել է աղբահանության հարցը այն դեպքում, երբ նախկինները հեռանալուց հետո իրենց հետ տարել են քաղաքապետարանին պատկանող աղբահանության մեքենաները։ Ամենամեծ ձեռքբերումը բանակի վերազինումներ այն դեպքում, երբ անհասկանալի կերպով փոշիացել էին բանակին հասանելի գումարները, որի արդյունքում ապրիլին 120 զոհ ենք ունեցել։ Կարգավորվել է զինվորի սննդի հարցը, զինվորը որպես մարդ արժևորվել է։ 30 տարի հերթի սպասող սպաներից շատերը բնակարաններ են ստացել, մնացածն էլ կստանան։ Մանկատան չափահաս սաները բնակարաններ են ստանում, աղետի գոտում տուժած հարյուրավոր ընտանիքներ բնակարաններ ստացան ու բոլորը կստանան։ Նոր Հայաստանում մոտ ապագայում անտուն ընտանիք չի լինելու։ Աննա Հակոբյանի շնորհիվ Իմ քայլը հիմնադրամի աջակցությամբ հարյուրավոր քաղցկեղով հիվանդ երեխաներ բուժում են ստանում։ Զինհաշմանդամների կենտրոնը վերազինվեց անհրաժեշտ սարքավորումներով։ Մեղադրանք առաջադրվեց 2 նախկին նախագահներին։ Սաշիկ Սարգսյանը միլիոնները վերադարձրեց բյուջե, նրա որդին ձերբակալվեց, Վանեցյանը և Հրայր Թովմասյանը բացահայտվեցին։ Ցանկը կարելի է երկար թվել, ու ամենակարևոր փաստն այն է, որ այսքան բան արվել է 2 տարում։ Պատկերացնում եք, եթե մեզ 30 տարի չթալանեին, ինչ հզոր երկիր կունենայինք։ Հանրապետականները չեն հանձնվում։ Տեղավորելով ոչի դեսպաններին խորհրդարանում, նրանք շարունակում են վնասել ժողովրդին ու վարչապետին, բայց մենք ուժեղ ենք, մենք չենք տրվելու սադրանքներին։ Եվ այո, այս հեղափոխությունը հայ ժողովրդին օդ ու ջրի նման պետք էր, մենք վերածնվել ենք։ Եվ ուրեմն, բոլորս միասին սատարենք կանգնում մեր վարչապետին և ապրիլի 5-ին մեր այոն ասելով հերթական ջախջախի չաղթանակն ենք տանում։ Հանրապետականները պարտվել են, նրանք արդեն չարությունից ու անճարությունից իրար դեմ են դուրս եկել, և նրանց պարտությունը անխուսափելի է, քանի որ մենք արդեն հաղթել ենք։ Մենք ոչ ներքին, ոչ էլ արտաքին թշնամուն զիջելու հայրենիք չունենք, իսկ ապրիլի 5-ին քիչ մնաց։Աշոտյանի դիտարկումը լուրջ չէ, ցույց տվեք այն մարդուն, որ կասի իր համար կարևոր է Տուսկի կարծիքը, որ հանրակրվեին այո կամ ոչ քվեարկի։ Բրյուսելում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարտի 9-ին հանդիպել է Եվրոպայի խորհրդի նախագահ Շառլ Միշելի հետ, քննարկվել են Հայաստանում իրականացվող բարեփոխումների, տարածաշրջանային հարցեր, Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործակցության համաձայնագրին սահմանադրական դատանի շուրջ ծավալվող իրադարձություններին առնչվող հարցեր։ Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում հանդիպել է նաև Եվրոպական ժողովրդական կուսակցության նախագահ Դոնալդ Տուսկի հետ։ Ուշագրավ է այն հանգամանքը, որ այդ հանդիպումից օրեր առաջ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն էր Բրյուսելում հանդիպել Դոնալդ Տուսկի հետ, որից հետո հնչեցին ամենատարբեր մեկնաբանություններ ու հանդիպման հետ կապված մտահոգություններ։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի ձևակերպմամբ Նիկոլ Փաշինյանը Սարգսյանից հետո Բրյուսել է մեկնել հանրաքվեն սղացնելու համար։ Հատկանշական է, որ Փաշինյանի ու Դոնալդ Տուսկի հանդիպումը բավականին ջերմ է անցել։ Տուսկը նշել է, որ իր նոր պաշտոնում Փաշինյանը կարող է իր վրա հույզ դնել։ Ինքը Փաշինյանն էլ եվրոպացի իր գործընկերների հետ հանդիպման ժամանակ ասել է, որ Եվրամիությունը բարեփոխումների իրականացման համար Հայաստանի միակ գործընկերն է։ Ընդգծեց ոչ թե հակադարձում Սերժ Սարգսյանի այցելության, այլ պարզապես իշխանությունը ցանկություն ունի ԵՀԿ գլխավոր ուժի հետ կապերը խորացնելու։
Այս հանդիպումն ավելի շատ դրան էր ուղված, շատ կարևոր եմ համարում նաև Բորելիի հետ հանդիպումը, ով կարելի ասել Եվրոմիության արտգործնախարարն է եւ ավելի շատ կարևոր է, որ նրա հետ առաջին հանդիպումը տեղի ունեցավ։ Մենք գիտենք, որ ԵԽ-ում մի քանի ամիս առաջ ընտրություններ եղան, նոր կառավարություն ձևավորվեց ու սա ավելի շատ ճանաչողական բնույթի այց էր։ Մեն այն դիտարկմանը թե տպավորությունն է, որ Եվրոպայի հետ ավելի սերտ աշխատում է հարաբերական կուսակցությունը, քան ներկայիս իշխանությունը, Վարդանյանը պատասխանեց։ Իշխանությունները որոշակի քայլեր անում են, բայց ԵԺԿ-ում ավելի շատ հակված են հարաբերականների հետ աշխատելուն, որովհետև ՀՀԿ-ն վաղուց ԵԺԿ անդամ է։ Կա նաև հարցի մյուս կողմը, քանի որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը որդեգրել է առանց իզմերի քաղաքականություն ու հստակ գաղափարախոսական ուղղվածություն չունի, ապա այստեղ իրենց համար դժվարանում է հարցը։ Փաշինյանին դա մանրվելու հնարավորություն է տալիս, բայց եվրոպացի գործընկեր ներնել հստակ գաղափարախոսական ուղղվածություն ունեցող ուժերի հետ են ավելի շատ համագործակցում։ Իհարկե, այն որ Հայաստանի իշխող կուսակցությունը ԿՊՆ իրենց հետ էլ կհամագործակցեն, մեջքով չեն կանգնի, բայց գլխավոր գործընկեր են լինելու ՀՀԿ-ն ու ԵԺԿ-ն անդամ Հայաստան մյուս կուսակցությունը՝ ժառանգությունը։ Ինչ վերաբերում է Հանրաքվեի վերաբերյալ Աշոտյանի դիտարկումներին, Արմեն Վարդանյանն արձագանքեց. «Մի փոքր դժվար է ասել, որովհետև եւ պաշտոնական հաղորդագրության մեջ եւ դրանից հետո Հանրաքվեի հետ կապված որևէ հայտարարություն չի եղել։ Ուստի ես կդժվարանամ ասել, դա իրականություն է, թե որոշակի մանիպուլյացիոն հայտարարություն պարոն Աշոտյանի կողմից»։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոանիսյանն առաջին դրատվականի հետ զրույցում ասաց, որ չի կիսում այն կարծիքը, թե պաշտոնական Բրյուսելն ավելի շատ նախորդ իշխանության հետ է աշխատում, քան ներկայիս։ Պարզապես հանրապետական կուսակցությունը ԵԺԿ անդամ է եւ այո, որպես ԵԺԿ անդամ իր հետ որոշակի աշխատում են, բայց նախ դա ընդհանրապես ԵԺԿ-ն է եւ ոչ պաշտոնական Բրյուսելը։ Եվ երկրորդ, դա նաեւ հասկանալի է, նույնիսկ ԵԺԿ-ի մակարդակում այնպես չէ, որ հանրապետական կուսակցության հետ համագործակցությունն ավելի շատ ու ավելի խորն է, քան պաշտոնական Երևանի հետ։ Արդյոք ԵԺԿ-ին անդամակցության ձգտումներ ունեն Հայաստանի նոր իշխանությունները, հարցին ի պատասխան մեր զրուցակիցն ասաց. ԵԺԿ-ն կարող է անդամակցել կուսակցությունը եւ ոչ պաշտոնական Երևանը, բայց չգիտեմ, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընդհանրապես նման ձգտում ունի, թե ոչ, կամ ինչ ձգտումներ ունի։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընդհանրապես ինքն իր տեղը հասկանելու խնդիր ունի, բայց ամեն դեպքում պետք է ասեմ, որ պաշտոնական Երևանի հետ համագործակցությունը բավականին արդյունավետ է ընթանում։ Եվրոպական միությունը նաեւ ավելացնում է Հայաստանի հանրապետության ֆինանսավորումը եւ ամեն ինչ բավականին լավ է։ Իհարկե կարող է ավելի լավ լինել, բայց ված չէ։ Դանիել Յոանիսյանի լուրջի համարում ՀՀԿ-ների այն դիտարկումները, թե Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում փորձել է ստանալ աջակցություն Հանրաքվեին։ Դրանք անլուրջ խոսակցություններ են։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ է նշանակում աջակցություն Հանրաքվեին։ Հայաստանի ընտրողները պետք է նայեն, թե Դոնալդ Տուսկը ինչ ասում, որ գնան ընտրեն։ Բերեք ցույց տվեք այն մարդուն, ով կասի, որ իր համար կարևոր է Դոնալդ Տուսկի կարծիքը, որպեսզի իմանա, այո քվեարկի Հանրաքվեին, թե ոչ։ Բոլորս էլ հասկանում ենք, որ դա լուրջ չէ։ Լրագիրը ԵՄ-ը գրում է. Բայդենը փոխել է Պուտինի որոշումը. Հայկական հարցը հանգիստ չի տալու։ ՌԴ-ի նախագահ Պուտինը, որը հունվարին հղած ամեն ամյա ուղերձում ազդարարում էր սահմանադրական փոփոխություն և ակնարկել իշխանության տարածման հնարավոր գործընթացի մասին, կարծես թե փոխում է մտադրությունը։ Նա հավանության է արժանացել տիեզերա գնաց Վալենտինա Տերեշկովայի առաջարկը սահմանադրության փոփոխության համատեքստում զրոյացնել Պուտինի նախագահական նախկին ժամկետներն ու այդպիսով նրան դարձյալ առաջադրվելու հնարավորություն տալ։ ՌԴ-ի նախագահն իհարկե մեծահոգաբար հղում է արել հանրության հավանությանն ու սահմանադրական դատարանին, հիշատակելով, որ այդուհանդերձ չպետք է մոռանալ սահմանադրությունը ենթարկում են փոփոխության, բայց նոր սահմանադրություն չէ, որ ընդունում են։ Միաժամանակ ՌԴ-ի նախագահը պետդումայում իր ելույթում հետաքրքիր հղում է արել ամերիկյան փորձին, ասելով, որ ԱՄՆ-ի պատմության մեջ օրինակ նախագահական երկու ժամկետի սահմանափակումը կիրառվել է միայն 1947 թվականից։ Ընդ որում, նա հիշատակել է Ռուզվելտին, ով նախագահ է ընտրվել 4 ժամկետ անընդ մեջ։ Պուտինն ասել է, թե դա պայմանավորված էր մեծ դեպրեսիայով, տնտեսական վիճակը փոխելու հրամայականով, ներքին ճգնաժամով, նաև համաշխարհային պատերազմով, և առաջին պլանում այդ պարագայում պետք է լիներ կայունությունը։ Դեֆակտո Պուտինը նկարագրել է Ռուսաստանի ներկայիս իրավիճակը, ամերիկյան օրինակով հիմնավորելով, որ ինքնայդուհանդերձ ունի 5-րդ առաջադրման բարոյական և քաղաքական իրավունք։ ԱՄՆ-ի օրինակին հղումն այստեղ հետաքրքիր է։ Հազիվ թե այդ օրինակը հետաքրքրի կամ համոզի ռուսաստանցիներին, Պուտինը դա լավ գիտե։ Նրա օրինակը հենց ամերիկացիների համար է, բայց իհարկե ոչ շարքային ամերիկացիների, այլ ԱՄՆ-ի քաղաքական իսթեբլիշմենտի, որը
որը թևակոխում է նախագահի համար պայքարի վճռորոշ փուլ։ Դեմոկրատական պրայմերիզը ավելի ու ավելի է ակնառու դարձնում Օբամայի փոխնախագահ Ջո Բայդենի առաջատարությունը։ Եվ մեծ հավանականությամբ, եթե չլինի որևէ արտառոտ զարգացում, աշնանը տեղի ունենալիք ընտրությանը նախագահ Թրամփի մրցակիցը կլինի հենց Ջո Բայդենը։ Այստեղ իրավիճակը հետաքրքիր է, հաշվի առնելով այն, որ հունվարին ակնարկելով իշխանության փոխանցման հնարավորության մասին, ՌԴ-ի նախագահ Պուտինը կարծես թե առաջարկել էր գործարք նոր աշխարհակարգի շուրջ քննարկումներ ՄԱԿ-ի ԱԽ-ի 5 մշտական անդամների մասնակցությամբ։ Պուտինն ըստ երևույթին առաջարկում էր պայմանավորվել նոր աշխարհակարգի, դրանում ՌԴ-ի դերի, այլ կերպ ասած նաև իր հետ նախագահական երաշխիքի մասին, դրանից հետո համաձայնելով հեռանալ։ Օրերս ՌԴ-ի արտգործնախարար Լավրովը հայտարարեց, որ Դոնալդ Թրամփը հավանության է արժանացնում հնգյակի վեհաժողովի Պուտինի գաղափարը, բայց ստացվում է նաև, որ Պուտինն էլ փոխում է որոշումը կամ մտադրությունը, առնվազն ազդարարելով նախագահի պաշտոնում նորից առաջադրվելու հնարավորության մասին։ Ամերիկյան օրինակն այդ առումով թերևս հուշում է, որ Պուտինի որոշումը փոխել է Բայդենը, այսինքն նրա հաջողությունը դեմոկրատական պրայմերիզում։ Եթե Բայդենը լուրջ մրցակցություն առաջադրի Թրամփին հաղթելու հավանականությամբ, ապա Պուտինի համար հնարավոր է նոր աշխարհակարգի շուրջ նրա հետ պայմանավորվելը դառնա ավելի բարդ։ Ընդ որում, բարդ դառնա ԱՄՆ-ի հետ պայմանավորվելն ընդհանրապես, նկատի ունենալով այն, որ պայքարն այդ դեպքում լինելու է գործնականում երկու կոշտ գործիչների՝ ամերիկյան քաղաքականության բազաների միջև, ինչպիսին դիրքավորվում է նաև հանրապետական Թրամփը։ Բայդենն Օբամայի վարչակազմի բազաներից էր։ Ընդ որում, այդ առումով հիշելու բան ունի նաև Հայաստանը։ 2015 թվականին հայերի ցեղասպանության 100-րդ տարելիցի տարում, որը հայկական հարցի համատեքստում նշանակալի տարի էր նաև դրաշուրջ աշխարհակաղակական դասավորումների առումով, Վաշինգտոնում մայիսին Բայդենը Սերժ Սարգսյանի հետ մասնակցել էր ԱՄՆ-ի մայրաքաղաքի գլխավոր տաճարում ցեղասպանության 100-րդ տարելիցի առիթով հոգևոր արարողությանը։ Հայկական հարցը նոր աշխարհակարգի ձևավորման գործընթացում լինելու է հիմնարար նշանակության հարցերից մեկը, հատկապես Ռուսաստանի շրջանակում, նկատի ունենալով Թուրքիայի գործոնը։ Առավել ևս, որ ակնառու է նաև հարցի քաղաքական աստիճանակարգի բարձրացումը Թրամփի նախագահության շրջանում, Կոնգրեսի զույգ պալատներում հայոց ցեղասպանության ճանաչմամբ։ 2020 թվականին լրանում է ցեղասպանության 105-րդ տարելիցը և Սևրի պայմանագրի 100-ամյակը։ Հայկական հարցը ավելի ու ավելի է անհանգստացնելու Ռուսաստանին, և Բայդենի ներգրավվածությունը այդ առումով է նաև ազդակներից մեկը, որպես նոր մարտահրավեր։